Դե երեկվա ժամին ա ինչ որ տեղի ունեցել, ես աշխատանքի եմ եղել, կոնկրետ ժամեր չեմ կարող ասում, էլի չգիտեմ։ Որ մաման շատ վատ վիճակում ա, մեկ էդ գիտեմ։ Իսկ մյուս երեխաները։ Մեծը իրա մոտ ա, երկու փոքրիկները իրա ընկերուհու թե ծանոթի մոտ են։ Իսկ դեպքը նաև լուրերով գրվել էր, որ 7 տարեկան երեխան ընկել էր գետը, մյուսը փորձել էր հանել։ Չեմ կարող ասեմ։ Բան հայտնի է, ականատեսը նաև եղել, ինչ է ասել։ Չեմ կարող ասել, որտեվ չգիտեմ ես, չեմ կարող հենց այնպես բաներ ասեմ, էլի, ինչ որ դուք գիտեք, էն էլ ես։ Որ սարսափելի բան ա, դա արդեն։ Չգիտեմ։ Հայրեր ևս այստեղ են։ Չեմ տեսել, չգիտեմ։ Մամային եմ տեսել, մամայի հետ եմ կապ ունեցել որպես հարևանուհի։ Բանից եք ծանոթ։ 2 տարի արդեն, ինչ տեղափոխվել ա մեր մոտ։ Շատ զուսպ, շատ հավասարակշռված, շատ լավ մամա, շատ։ Իրոք յուրահատուկ մամա ա։ Երեխաներին ուշադիր է։ Շատ, շատ հետևողական։ Բայց եթե չաշխատեր, չէին կարա ապրեին։ Ծանր պայմաններում էին ապրում դուք, ինչքանով եք ծանոթ, սոցիալական ինչ։ Դե հա, սոցիալական ծանր պայմաններում էին ապրում։ Շատ աշխատող էր, մի գործից մի գործն էր, որտեղ որ զգում էր դա եղել ա, երկու տեղ աշխատել։ Հետևողական, ամեն ինչին ուշադիր երեխեքին, բացի թողի ոչ մի բան չի եղել։ Նաև լուրերով գրել էին, որ Արցախից էր, ինչ կապ ուներ Արցախի հետ, թե Արթիկից էր։ Չէ, Արթիկից ա ինքը։ Գյումրիից, այդ Շիրակի մարզ։ Գյուղի անունը չեմ հիշում, չի տվել երբեք գյուղի անունը։ Արթիկ քաղաքի, չգիտեմ որ գյուղից ա։ 2 տարի ա ինչ է, մոտավոր 3 Մոտավոր 2 տարի ա։